Առատանձրևներ, Թադձյունն ու Գերխոնավոթը Հայաստանում կգերիշխեն, նաև հանգստյան օրերին ամպոդ երկնքում վերջապես արև դուրս կգամիային նոյեմբերի 2-ից տեղեկացնում են օթերևութաբանները։ Գյուղնախարությունն էլ զգուշացնում է. Եղանակի պարզելու հետ ցրտահարության ռիսկ առաջանա Արատյան դաշտում ու լեռնային գոտիներում, հատկապես նոյեմբերի 2-ի լույս 3-ի գիշերը սնդիկիսյուն միջնելու է 0-ից ներքև մինուս 3 աստիճան։ Ծառերին մնացած արքայախնձոր լինի թե բանջարանոցում ու շահած կաղամ, քաղել է պետք։ Գիշերային սառնությանը հակառակ նոյեմբերի 4-ից ցերեկները կջերմանան մինչև 6 աստիճանով։ Այն կենտրոնն է, որ ճարպիկ։ Կենտրոնը թաթի աշխատանքը շատ ճարպիկ է։ Ճկուն Զևսը Երևանի կենդանաբանական այգում նախորդին չափել է իր 7 տարվա կերակրողի ձեռքը, մասնագետները բացատրում են երիտասարդը թույլատրելի 40 սանտիմետրից կիսով չափ մոտ է կանգնած եղել գազանին, գիշաչին դրդել է որսի։ Կենսաբանը խելացի է գտնվել ձեռքն առուտի երախում, անշարժացել է, մինչև այգում մյուս աշխատակիցները մսով շեղել են նրա ուշադրությունը, հետո արդեն բժիշկներն են անցել գործի։ Դա փաստորեն մկաններն են փոկած, ինչի կապակցությամբ շտապ վերցրեց վիրահատության, 3-4 ժամ տևեց վիրահատությունը, վիրահատության արդյունքում պարզվեց, որ ոսկորը վնասված չի։ Ավելացված արժեքի գծով ունենք 4 հաշվի համար, եկամտայինի գծով ունենք 11 հաշվի համար։ Ընդհանուր 50-ի հասնող գանձապետական հաշիվներում երբեմն խառնվող տնտեսվարողի վճարումից հետո հարկատուն քիչ փող տվեց ստուգանքի խնդիր կա, թե շատ պետությունը գերավճար է կուտակում դրա ցույց ճշգրտումների կարիքը, ին նախապնդում է չի առաջանա, երբ երկիրն անցնի մեկ միասնական հաշվի։ Օրենսդրական նախաձեռնությունն ազգային ժողովի հաստատմանը կներկայացվի մինչև տարեվերջ, արդեն հիմա տարեկան 24 միլիարդ դրամի հարկեր ստուգող մաշտոց տեսչությունում ոգևորված են գործարար շփումը թղթայինից էլեկտրոնայինի փոխելու հեռանկարով։ Պարզեցումը պետք է, որ տնտեսության կյանքը հեշտացնի Doing Business-ի մակարդակով։ Միասնական հարկային հաշվի գործարկումը միանշանակ այս ցուցանիշը զգալիորեն կբարելավի և կմտնենք մենք լավագույն միգուցե 20-ակ, 20-ի մեջ, եթե ոչ ավելի լավ։ Ինչ կասեք պլազմո լեյդիի մասին։ Ինձ սովորաբար պլազմո լիֆտինգի թագուհի են կոչում։ Պլաստիկ վիրաբույժ Օլեսա Չերկովան Ռուսաստանից Հայաստան է բերել պլազմո լիֆտինգի վերջին նորույթները։ Երևանում անցկացված կոսմետիկ վիրաբուժության միջազգային համաժողովից հետո Հերթ Մալետի բժշկական կենտրոնում ցուցադրական տրեյնինգ սեմինարին է։ Բացատրում են նախկինում արյունն ամբողջությամբ ալտրացիլներով ու լեյկոցիտներով օգտագործվող աուտոգենաթերապիային փոխարինելու է եկել պլազմո լիֆտինգը։ Երբ մարդուն երակից վերցրած արյունը վերադարձվում է որոշակյորեն մշակված, հարստացված իրիսթրոմբոցիտներով, բջջային ռեգեներացիայի համար օրգանիզմի թաքնված պաշարն արթնացնող, երիտասարդացնող, աճին այդքան նպաստող սպիտակուցային նյութերով, գելը խնդրահարույց հատվածներում ներարկմամբ հարթեցնում է նույնիսկ դեմքի ամենաբորբոքված մաշկը, ճաղատանալու հակված հայտղամարդկանց այն կօգնի ակտիվացնել գլխամաշկի նյութափոխանակությունը մազերի աճը, վստահեցնում են նորույթի յուրացրած Մալետի կենտրոնից։ Ինքը բժիշկ Չիրկովան երիտասարդացնող պլազմո լիֆտինգը համարում է բժշկության 21-րդ դարի բացառիկ ձեռքբերումներից։ Սա թանկ պրոցեդուրա չէ, ինչը նշանակում է, կարող է հասանելի լինել շատերին։ Պլազմո լիֆտինգն աշխարհում կիրառվում է էսթետիկ միջամտություններից մինչև ատամնաբուժություն ու օրգանիզմի դիմադրողականության բարձրացում, սպորտային վերականգնողական թերապիա։ Ջերուցման առաջիկա շրջանի համար Գազպրոմը կապույտ վառելիք կկուտակի նաև Հայաստանում Ռուսաստանի ու Բելարուսի ստորգետնյա պահոստարանների հետ միասին, ռեզերվային ընդհանուր պաշարը հասցնելով 73.2 միլիարդ խորանարդ մետրի։ Աբովյանում նախորդ տարիներին էլ է գազ պաշարվել հանկարծ, եթե Վրաստանի տարածքում խողովակաշարի վթար լինի, սպառողներն այստեղ առանց մատակարարման չմնան։ Մոսկվայի տարածած հաղորդագրության համաձայն Գազպրոմի ներկայիս կուտակումները լրացուցիչ երաշխիք են տալիս առանց խնդիրների հաղթահարելու գազի օգտագործման ձմռան ծանրաբեռնված պիկային սեզոնը։ Հոկտեմբերի վերջին օրը Ամերիկան, Եվրոպան, տեղ-տեղ արդեն նաև Հայաստանը պատրաստվել են Հելոուինի տոն նշելու։ Թեպետ հայրաքելական եկեղեցին չի դադարում մարդկանց հորդորել, նույնիսկ դիմակահանդես գեստափոխումներով չվերածվել սատանաների, կախարդների, սարսափ վամպիրների կամ ուրվական կմախքների։ Երևանի ժամանցավայրերում երիտասարդները գիշերը նվիրում են Հելոուինին։ Կելտական ավանդույթով բոլոր սրբերի տոնին նախորդող չար հոգիների խառնաշփոթը աշխարհը վաղուց արդեն վերածել է տնտեսական խայծի։ Չլինի օրը ամերիկյան խանութները հսկայական քանակությամբ դդում, թեմատիկ հագուստ ու քաղցրավենիք չեն վաճառի։ Հելոուինից հետո ստիպված էժանացնում են շոկոլադը, որ հասցնեն ծախել ճփչանա։ Հոկտեմբերի 30-ին Nasdaq OMX Armenia-ի հարթակում իրականացվել է ընդամենը $200,000 առուվաճարկ ամերիկյան արժույթի դիմաց 473 դրամ 75 լումա միջին փոխարժեքով։ Հոկտեմբերի վերջին, նոյեմբերի առաջին օրերի համար տարադրամային շուկայում կենտրոնական բանկի հայտարարած միջին փոխարժեքները հետևյալն են։ Թանկարժեք մետաղների համար էլ Արջին բանկն առաջարկում է հիշալ գնանշումները։
Thank you.